Մարմաշենցիների հավաքատեղին անփոփոխ է։ Իսականդ մշակույթի տան հարևանությամբ փոքր պուրակում ամենօրվապես այսօր էլ նարդիով ու թղթախաղով են զբաղված։ Քննարկում են, մտորում, փորձում հասկանալ, թե ինչու 35 տարի շարունակ իրենց կյանքը չի փոխվում։ Հոգնել են խնդիրները բարձրաձայնելուց։ Այս մարդկանցից մի քանիսը գիշերն արթուն են եղել։ Ամենօրվապես այսօր էլ գյուղում 5-6 տեղից խմելու ջրագիծ է վթարվել։ Ջուրն անտեղի հոսում է փողոցներով, բնակչի ծորակին չի հասնում։ Փորձել են իրենց ուժերով վթարները վերացնել, չի ստացվել։ Տրակել է, գիծը էլ շոշը կեշտա, երեք զանգել եմ, հարմի տեր չեն եղնի։ Սիստեմը փտել է, նոր ստեղ եսին որ թվին են, 20 թվին են, գիծ քաշը 25 թվերին, ես դեռ հետո սանիր են, գիծ փոխող չի էլ է, ռեզինով կապում են, երկրորդը կողքի է դիպասում։ Սա գծերը տրակած է, Եգան խոսացինք, ասինք եսօր եկուց ենք, չգիտենք երբ սարկվի։ Բաքսից 3 անգամ սարկել եմ այդ ջրի ոչ նորմալ մադագարարման երեսից, լվացքի մեքենան նույնը, 10 անգամ արդեն փճացել է ջուր չլինելու պատճառով։ Անհամար է, համապատասխան ջուր պետք է լինի, չէ՞ շոկի, անընդհատ պետք է լողանաս։ Վեոդա ջուր ընկերությունը տարիներ շարունակ խնդրին միայն ժամանակավոր լուծում է տալիս, բայց մեկ դարյա խողովակները չեն դիմանում, անընդհատ վթարվում են։ Մարմաշենի բնակչության կեսը խմելու ջուր չունի, ըստ գյուղացիների նույնն է նաև ոռոգման ջրի վիճակը, մինչև ջուրը դաշտ է հասնում, կեսից ավելին կորչում է։ Դենդերից մենք վերցնենք, ենթադրենք 50 լիտր ջուր վարգյանում, մինչև քաշնի դաշտ մնա մոտ 20-30 լիտր։ Մարմաշենցիները վարելահողել կարելի է ասել չունեն, 88-ի երկրաշարժից հետո գյուղի վարելահողերը հատկացվեցին Գյումրիին բնակարանաշինության նպատակով, թեև դրանց մի մասն այդպես էլ մինչև հիմա ամայի է մնացել, բնակարան չի կառուցվել, բայց դրանք այլևս ետ չեն վերադարձվի։ Մարմաշենում սեփականաշնորումից հետո ամեն ընտանիքին 1 հեկտարից էլ պակաս հող է հատկացվել, որը չգիտեն որպես վարելահող օգտագործեն, թե որպես արոտ։ 6000 մետր հողով գյուղացին ընտանիք չգրապահի, ստեղ գործտերն է, որ աշխատի։ Քողի ժամանակին ձորը տվին չգրացինք, մշակեինք, մենակ տղատեմ ունենք։ Կես հեկտար հողով ինչ դնեմ ես, անասուն խոտը դնեմ, դե ծորեն ցանեմ, դե կարգուտը գուկա ծորենը տանի, որ կսենք խոսանք, օգնություն չեն տա, էլի ինչ ղենենք։ Գյուղում շատերը անասուն արդեն չեն պահում։ Մարմաշենի կենտրոնական փողոցը շարունակում է մնալ ասֆալտային ծածկույթից զուրկ ու փոշոտ։ Բնակիչներն էլ չեն խոսում դաշտեր տանող ճանապարհների վիճակի մասին, ասում են ամոթ է, որ 2000 բնակիչ ունեցող գյուղում 35 տարում գոնե գլխավոր ճանապարհը չի բարեկարգվել, ընդ որում այս գյուղն արդեն 2 անգամ խոշորացվել է, արտագաղթն էլ շարունակական բնույթ է կրում։ Դրա այս փողոցով եթե գնանք, 4 տնից 2-ը չկա։ Հիմա գյուղից ընտանիքներով չեն արտագաղթում, բայց աշխատանք դրսում են փնտրում։ Գյումրիից ընդամենը 1 կիլոմետր հեռու գտնվող մարմաշենում երբևէ որևէ արտադրություն հիմնող չի գտնվել։ Մարդիկ ամեն տարվա պես այս տարի էլ օրավարձով աշխատանքի հույսին են։ Դե հիմա քաղաքում աշխատանքներ կա, երիտասարդությունը որոշ շինարարական աշխատանքներով են զբաղվում։ Գեշտն կովգը կտեմ այս 64 տարեկան հալիս, դաշտերը կեշտամ աշխատում, որը թիվան մարդուն իրա թոշակոյ հետ մեկտեղ պահեմ, 36000 թոշակ կարնի, ուրիշ հեշ պան։ Այս տարի աշխատում են Երևանի Արարատյան դաշտավայր կողմերը։ Եթե գիլաս հավաքել եղավ, տեսնան գիլաս, ծիրան, դեղց, միշտ հավաքելու։ Թախանի կարտոֆիլ հավաքեինք, այդ գործերով։ Ուրիշների համար, ոչ։ Հա, ուրիշի համար, գումարով, կեշտանք աշխատելու, որ գումար աշխատենք յոլաշտա։ Մարմաշենում կատարյալ են միայն խոստումները, բնակիչները դրանց պակասը երբևէ չեն զգացել։ Եգան քննարկին չամպիոնշինենք մեկ եւ ջուրը քաշենք, բայց երբ շինենք։ Էլի լուր կսպասեն, բայց իրավիճակին իրենց գնահատականը բնակիչներն արդեն տվել են, Մարմաշենի կենտրոնում տեղադրելով այս պաստառը։ Ոչ կոռուպցիային մակագրությամբ նկարը ամենաճիշտն է բնորոշում այն իրավիճակը, ինչի պատճառով գյուղն այս օրին հասավ։ Կարինե Կազարովա, Վահագն Վարակյան, Ռեգիոնս TV։